Թադևոս Ավետիսյան, համեցեք խնդրեմ։ Պարոն Քոչարյան, մենք առիթ ունեցել ենք քննարկելու նաև մեր անձնական ժողովի նիստում ռազմարդյունաբերության ոլորտի ծախսային կատարողական այս տարվային ամիսներին, այդպես էլ անկեղծ ասած հասկանալի պատասխան չեմ ստացել ոլորտի պատասխանատու նախարարից, թերևս նոր նախարար երևի հասցրել, գոնե դուք կարող եք ներկայացնել այն հաստական հանգամանքները հանրության համար, ըստ որի ռազմարդյունաբերության ոլորտի կատարողականը կարծես թե զրոյ է եղել այս տարվա հին ամիսներին։ Համենայն դեպս ես նայել եմ պաշտոնական տեղեկատվություն, որը եռամսյակային պետական բյուջեի ծախսերն ըստ ուղությունների հրապարակումը, վերջերս նաև 9-ամսվա ցուցանիշը կար բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտի մասով, ինչը շատ մտահոգիչ է, անկախ այն հանգամանքից, թե ինչ այսպես օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներ կան։ Ես խնդրում եմ նախ, եթե ճիշտ չեմ ասում, թիվը դուք ճշտեք, եւ երկրորդը նաև պատճառների մասին, որտեղ ուղիղ կապված է նաև բյուջեի հետ, որովհետեւ այդ ոլորտի համար էական լրացուցիչ ծախսեր են ավելացվում, կարծեմ 90% աճ կա այդ ոլորտի համար ընդհանուր առմամբ, եւ եթե մենք չենք անդրադառնում ձախողումներին ընթացիկ կատարողականի, զրոյական կատարողականին կամ ընդհանրապես ցածր կատարողականին, ապա ի սկզբանե վնասված կամ ի սկզբանե, այսպես ասենք, վտանգված է լինում նաև հետագա ծախսային արդյունավետությունը եւ ով ծավալով իրականացումը։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Գայթակությունը շատ մեծ է, որ ես ասեմ, այո, զրոն լավ թիվ է հանրային քննարկման տեսանկյունից, բայց դա զրո չի հաստատ, որպեսզի բոլորս առերեսվենք իրականության հետ, պարոն Մխիթար Հարապետյանը եւ Պաշտպանության հանձնաժողովը միատեղ որոշել ենք, որպեսզի նաեւ ձեր մասնակցությամբ, մեր ինդեմադիր գործընկերների եւ իշխանության գործընկերների հետ կապված, կազմակերպենք այցելություն մեր ռազմարդյունաբերական ոլորտի տարբեր ձեռնարկությունները, որպեսզի այդ զրոն եւ ոչ զրոն շոշափելիորեն բոլորս տեսնենք, եւ եթե պետք է ոգևորվենք, ոգևորվենք, եթե պետք է մտահոգվենք, մտահոգվենք։ Ես կարծում եմ, որ մենք այդտեղ ունենք հաջողված նախագծեր եւ ընթացքի մեջ ելի հաջողություններ արձանագրող նախաձեռնություններ, եւ շատ շուտով, պարոն Հարապետյան, եթե չեմ սխալվում, մի շաբաթ երևի մենք այդ կիրակի օրը մենք դա կազմակերպելու ենք, տեղեկացված են նաեւ մեր ընկերներին, պետքա տեղեկացված լինեն։ Ես կարաչարկեմ, որպեսզի պարոն Թաթևոս Ավետիսյանը նույնպես մասնակցի, պարոն Հարապետյան, ինչ կարծիք եք։ Շատ լավ, զրո չի արձագանք։ Որպես կանոն ես եմ որոշում որտեղ մասնակցեմ, ոնց կուզեք, հա, ոնց կուզեք, բայց հետաքրքիր առաջարկա մի բանա, երբ որ ես ու դուք կիմանանք, կտեսնենք, կոգևորվենք կամ կհուզվենք, մեկ այլ բանա, որ հանրությունը պետք է իմանա, եւ բավական է, որ մեր հանրությունը, այսինքն պետք է անընդհատ վախի մեջ լինի։ Իրականում հանրությունը, ես սա շատ կարևորում եմ, պարոն Հայրապետյանը դրան դեմ ասում է, այստեղ ես միտումներ եմ տեսնում ազգային անվտանգության հարցեր բան, բայց երբ որ ասենք այս հարևան թշնամի երկրի ղեկավարը օրնի բուն մի հատ մի բան նստած թռնում կամ սահում է եւ ցույց է տալիս իր հզորությունը, մեր հանրությունն էլ, այո, ինչ որ չափով պետք է տեղյակ լինի, որ այո, մեր պետությունն էլ անվտանգային առումով կարողանում է հզորանալ օրորի, եւ ոչ միայն խոսքերով, այլ թվում նաեւ ձեր, որովհետեւ շատ անգամ դուք մի բան ասում եք, անձը չէ, նկատի չունեմ ձեր իշխանությունը, մի բան ասում եք, մեկ այլ բան լինում է, հիշեք այս անցող 6 տարիները, որպես կանոն շատ բան ասել եք, հակառակը եղել է, հիմա դրա համար փաստերով պետք է նաեւ հանրությունը տեղեկանա, տեսնի, ոգևորվի, որովհետեւ ազգային անվտանգությունը նաեւ հավատ է, նաեւ ինչպես դուք ժամանակին գլխարկի վրա գրել էիք, դուխ է, նաև ապագայի նկատմամբ, այսպես ասենք, վստահ տեսնական է, եւ այլն։ Ես արձագանք եմ, ոլորտում աշխատում են հազարավոր մարդիկ հիմա, նրանք բոլորը ոգևորված են, այդ ոգևորությունը փոխանցվելու իրանց ընտանիքներին, ընտանիքներից դպրոց, բոլորը տեսնում են, շոշափում են, ուրախանում են, որտեղ նոր արդյունք է ծնվում, հիմա դուք էլ կգաք եւ կոգևորվեք։ Ես անձամբ միշտ ոգևորված եմ, որովհետև նոր բան որ ծնվում է, որտեղ դու ունես
քո կողմից իրականացված ներդրում, թեկուզ օրենսդրական դաշտում, դա միայն ոգևորություն առաջացնում։ Եվ մեր այս նախաձեռնությունը կապված է, որ նաև այն ոգևորությունը, որ մենք կապրենք, եթե կապրենք, դա փոխանցվի նաև մեր հասարակության տարբեր շերտերի։ Շնորհակալություն։